Առաջ փոքրիկ, առաջ կարգախոսով դասընթացի մասնակիցները հայրիկներն են, ովքեր ծնողավարության հերթական դասընթացին մասնակցելու են եկել Ալավերդու և Ստեփանավանի տարածաշրջաններից։ Հայրիկների համար սա երկրորդ դասընթացն է, որը նախաձեռնել է World Vision Հայաստան միջազգային կազմակերպությունը վաղ մանկության զարգացում ծրագրի շրջանակներում։ Առավելությունը այս դասընթացի այն է, որ այս անգամ հայրիկները շատ առաջադեմ մտքեր ունեն, շատ կարևորում են իրենց մասնակցությունը երեխաների դաստիարակության պրոցեսին, հատկապես 0-5 տարեկան երեխաների համար։ Ունեինք ապագա հայրիկներ, որոնք շատ առաջադեմ մտքեր ունեին և շատ պարզ մեկնաբանում էին, թե իրենք ինչ են անելու իրենց երեխաների համար, որպեսզի նրանք առողջ, խնամված և լավ երեխաներ մեծանան, բաղը հասարակության համար պիտանի մարդիկ լինեն։ Դասընթացը նպաստում է ընտանիքում երեխաների զարգացման համար նպաստավոր պայմաններ ստեղծելու, տեսաֆիլմերի, խաղերի ու քննարկումների միջոցով ծնողները սովորում են երեխայի դաստիարակության ճիշտ եղանակ ընտրել։ Առաջի ֆիլմը նրա մասին է, որ երեխայի ուղեղը ի տարբերություն մնացած օրգան համակարգերի ծնվելու պահին զարգացած չի լինում։ Մեր նպատակը այն է, որ բոլոր ծնողներին այն մտքով զարգացնենք, որ իրենք իրենց երեխաների համար շատ-շատ բան ունեն անելու, որպեսզի 3 տարեկանում, երբ ուղեղը հասնի իր ծավալի 50%-ին մտածելու տեսակետից, նրանք շատ բան կորցրած չլինեն։ Այսինքն այսօրվա դասընթացի հիմնական ուղղվածությունը, որ անպայման երեխաների հետ զբաղվեն, խաղան, երգեն, պարտադիր չի, որ շատ թանկ խաղալիքներ առնեն, նույնիսկ ինքնաշեն խաղալիքներով, նույնիսկ միայն խոսալով երեխայի համար, երեխայի հետ շփվելով, երեխայի մտածելակերպը, երեխայի, ասենք, մտքի զարգացումը կարող են հասցնել մաքսիմալին։ Կարեն Մխոյանը սարճապետից է, 3 երեխա ունի, ասում է շատ կարևոր է, որ երեխաների հետ երկար ժամանակ անցկացնեն նաև հայրիկները, նրանց զարգացման գործում ունենան իրենց ճիշտ մասնակցությունը։ Շատ կարևոր է, դա, ինձ թվում է, մի քիչ դաժե ես ուշացել եմ, շատ կուզեի, որ մինչ ծնող դառնալը այսպես սեմինարների մասնակցեի, բայց դե կասեմ շատ շնորհակալություն բոլորին։ Երեխաները լինելով մեր ապագայի կարևոր մասնիկը, զարգացնելով մեր երկիրը, հենց փոքրուց սկսած պետք է ճիշտ դաստիարակվեն և ապահովենք առողջ և անվտանգ միջավայր նրանց զարգացման համար, ուստի բավականին հետաքրքիր է դասընթացը և հետագայում շատ է մոտիվացնում ծնողներին, առավելևս հայրիկներին, ճիշտ դաստիարակություն ապահովելու իրենց երեխաների համար։ Որպես ապագա հայրիկ ես շատ բան սովորեցի։ Այս դասընթացների միջոցով Հայաստանի տարբեր համայնքների շատ ընտանիքներում բարելավել է երեխաների սնուցման, խնամքի և ծնողավարության հմտությունները, ասում են կազմակերպիչները, ովքեր նախատեսում են նմանատիպ դասընթացներ իրականացնել նաև տատիկների ու պապիկների համար։ Լուսինե Փարսադանյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։